Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, ձեզ հետ Անուշ Ամիրբեկյանն է և մենք այսօր կկատարենք շուրջ երկրյա ճանապարհորդություններ։ Այսօրվա դասին մենք կկատարենք շուրջ երկրյա ճանապարհորդություն Ֆերնան Մագելանի հետ, կքննարկենք ևս երկու շուրջ երկրյա ճանապարհորդություն Ֆրանսիս Դրեյքի և Ջեյմս Կուկի մասնակցությամբ, կառանձնացնենք շուրջ երկրյա ճանապարհորդությունների կարևորությունը մարդկության համար։ Դե ինչ, եկեք սկսենք։ Ես ձեզ այժմ ուզում եմ պատմել 1513 թվականին իսպանացի ծովագնաց Բալբուայի կողմից կատարված ճանապարհորդության մասին։ Նա կենտրոնական Ամերիկայի հատվածում հայտնագործեց խաղաղ օվկիանոսը, որին այն ժամանակ տվեցին հարավային ծով անվանումը։ Այն ժամանակ դեռ ոչ մի եվրոպացի չէր նավարկել խաղաղ օվկիանոսի ջրերով, ավելին, շատերն այն կարծիքին էին, որ հնարավոր չէ Ատլանտյան օվկիանոսից անցնել խաղաղ օվկիանոս։ Հենց այս ժամանակ էլ Ֆերնան Մագելանը դիմում է Իսպանիայի թագավորին խնդրանքով, որ իրեն տան անհրաժեշտ միջոցներ և նա կկատարի շուրջերկրյա ճանապարհորդություն։ Եկեք տեսնենք, թե նա ինչ է ասել Իսպանիայի թագավորին։ Տվեք ինձ հնարավորություն, և ես Իսպանիայի համար հարավային ծովով կբացեմ կարճ ու անվտանգ ճանապարհ դեպի Չինաստան, Հնդկաստան և համեմունքի կղզիներ։ Ինչ եք կարծում, Իսպանիայի թագավորը նման առաջարկը կընդուներ, թե կմերժեր։ Իհարկե, նա կընդուներ։ Եվ 1519 թվականի սեպտեմբերի 20-ին Իսպանիայի Սևիլյա նավահանգստից դուրս է գալիս 5 նավ, նրանց անձնակազմը ընդհանուր թվով 265 հոգի էր։ Արշավախմբի առջևից ընթանում էր Ֆերնան Մագելանի նավը, որը ուներ Վիկտորիա անունը։ Նավատորմը ուղղություն է վերցնում դեպի հարավային Ամերիկայի արևելյան ափերը, նրանք շարունակ նավարկում են դեպի հարավ։ Ինչ հայտնաբերեց Մագելանը այս ճանապարհորդության ընթացքում։ Նա մայրցամաքի հարավում հայտնաբերեց օվկիանոսներն իրար միացնող նեղուց, որը հետագայում անվանվեց Մագելանի նեղուց անվամբ։ 22 օր նավարկելով նեղուցով նավերը դուրս եկան լայնարձակ օվկիանոս։ Ահա, տեսեք, Իսպանիան, այստեղից դուրս եկավ Մագելանը իր նավախմբով, անընդհատ հարավ նավարկելով հասավ նեղուցին, անցնելով Մագելանի նեղուցը դուրս եկավ խաղաղ օվկիանոս։ Ավելի քան 3 ամիս նրանք նավարկում են օվկիանոսով, և քանի որ ջրերը խաղաղ էին, օվկիանոսն անվանում են խաղաղ օվկիանոս։ Եկեք մեկ անգամ ևս տեսնենք։ Մագելանը դուրս եկավ Իսպանիայից 5 նավով, ընդհանուր նրանք 265 հոգի էին։ Անընդհատ նավարկեց հարավ, անցավ մի նեղուցով և ապացուցեց, որ Ատլանտյան և խաղաղ օվկիանոսներն իրար միացած են նեղուցով։ Ինչ եք կարծում, հեշտ էր նավարկել, հեշտ էր գնալ դեպի անհայտ ափեր որոնումների։ Եկեք տեսնենք։ Այս ընթացքում սպառվում է նավերի վրա եղած սննդամթերքը, ուժասպառությունից և հիվանդություններից շատերը մահանում են, սակայն Մագելանը չէր հանձնվում, նա համոզված էր, որ առջևում ցամաք կա։ Եվ վերջապես, 1521 թվականի մարտի 6-ին հուսահատ նավաստիների տեսադաշտում են հայտնվում կղզիներ։ Կղզիների բնակիչները ճանապարհորդներին տալիս են անհրաժեշտ սննդամթերք և ջրի պաշար։ Դրա շնորհիվ նրանք կարողանում են շարունակել իրենց արշավը։ Ֆերնան Մագելանի արշավախումբը շարունակեց իր ճանապարհը և հանդիպեց ասիական առաջին կղզիախմբին՝ ֆիլիպինյան կղզիներին։ Հենց այստեղ էլ ապրիլի 27-ին 1521 թվականին տեղաբնակների հետ ընդհարումների ժամանակ նա մահացավ։ Իսկ ինչ եք կարծում, ինչ եղավ արշավախմբի մյուս մասին, նրանք շարունակեցին իրենց ճանապարհորդությունը։ Հիմա կտեսնենք։ Արշավախումբը շարունակեց ճանապարհը Էլկանոյի գլխավորությամբ։ Վերջապես, 1522 թվականի սեպտեմբերի 6-ին բազում դժվարություններ կրելուց հետո արշավախումբը հասնում է Իսպանիա։ Կատարվում է պատմության մեջ առաջին շուրջերկրյա ճամփորդությունը։
Արշավա խմբից ողջ են մնում ընդամենը 18 մարդ 1 նավով։ Հիշում եք, չէ՞, նրանք Իսպանիայից դուրս էին եկել 265 հոգով եւ 5 նավով, սակայն վերադարձան 18 հոգով եւ 1 նավով։ Ահա Մագելանի ճամփորդության ամբողջական քարտեզը, չնայած նրան չհաջողվեց ճանապարհի մյուս հատվածն անցնել, սակայն նրա ընկերները շարունակեցին այս ճանապարհը եւ պատմության մեջ այն հայտնի է Մագելանի շուրջերկրյա ճանապարհորդություն անվամբ։ Ինչ տվեց աշխարհին Մագելանի ճամփորդությունը։ Հայտնաբերվեց, որ խաղաղ եւ Ատլանտյան օվկիանոսներն իրար կապված են նեղուցով։ Բացահայտվեցին մի շարք կղզիներ, որտեղ ապրող մարդիկ ունեին տարբերվող մշակույթ եւ կենսակերպ։ Մագելանի ճանապարհորդությունն Իսպանիային բերեցին փառք եւ ճանաչում։ Անցնենք առաջ։ Եկեք ծանոթանանք մեկ այլ ճանապարհորդի հետ, որի անունը Ֆրանսիս Դրեյք էր։ Ֆրանսիս Դրեյքը անգլիացի էր։ Ինչ եք կարծում, ինչու է Ֆրանսիս Դրեյքի անունը մնացել պատմության էջերում։ Հիմա մենք միասին կպարզենք։ Նախ, եկեք տեսնենք, թե ժամանակակիցներն ինչպիսին էին պատկերացնում Ֆրանսիս Դրեյքին։ Նրան համարում էին ծովահեն, որովհետև նա հաճախ էր հարձակումներ գործում իսպանական նավերի վրա եւ թալանում դրանք։ Շատ նկարիչներ նրան պատկերել են որպես ծովահեն։ Իրականում Ֆրանսիս Դրեյքի կյանքի նպատակը ճանապարհորդություններ կատարելը եւ նոր ցամաքներ հայտնաբերելն էր։ Հենց այդ նպատակով էլ նա իրականացնում է պատմության մեջ երկրորդ շուրջերկրյա ճանապարհորդությունը։ Դրեյքը համարյա կրկնում է Մագելանի ուղին։ Եկեք տեսնենք, սա Դրեյքի ճանապարհորդության քարտեզն է։ Նա համարյա կրկնում է Մագելանի ուղին, սակայն մեկ տարբերությամբ։ Նա իր ճանապարհորդության ընթացքում առաջին անգամ անցնում է այն նեղուցով, որը հետագայում ստացավ Դրեյքի նեղուց անունը։ Այն գտնվում է Հարավային Ամերիկայի եւ Անտարկտիդայի մեջտեղում։ Բավականին լայն նեղուց է, որը այժմ կրում է Դրեյքի նեղուց անունը։ Դրեյքը իր ճանապարհորդության ընթացքում ուսումնասիրություններ կատարեց Ամերիկայի խաղաղօվկիանոսյան ափերին, ուսումնասիրությունները տևեցին շուրջ 2 տարի։ Դրանից հետո նա բարեհաջող վերադարձավ Անգլիա։ Ինչ եք կարծում, ինչ էր սպասվում Դրեյքին Անգլիայում։ Ինչ կանեին անգլիացիները եւ Անգլիայի թագուհին, երբ նրանց երկրի համար մեծ փառք էր բերել Դրեյքը իր ուսումնասիրություններով։ Անգլիայի թագուհին գոհ էր նրա ճամփորդությունից, ուստի ձեռնադրեց Դրեյքին ասպետ, իսկ հետագայում շնորհեց փողծովակալի տիտղոս։ Ինչպես նա արժանացավ այս փողծովակալի տիտղոսին։ Դրեյքը այս տիտղոսին արժանացավ իսպանական ամպարտելի արմադա նավատորմը ջախջախելուց հետո։ Դրեյքն Անգլիային բերեց մեծ փառք ու հարստություն։ Դե ինչ, մենք արդեն գիտենք Ֆերնան Մագելանի եւ Ֆրանսիս Դրեյքի մասին։ Հիմա եկեք տեսնենք, թե էլ ում է հաջողվել պտտվել աշխարհի շուրջը։ Դու արդեն գիտես նրան։ Նա 18-րդ դարի ամենանշանավոր ծովագնաց ճանապարհորդ Ջեյմս Կուկն է։ Մենք նախորդ դասին ուսումնասիրեցինք, որ Կուկն իր առաջին ճամփորդության ընթացքում բացահայտեց Ավստրալիայի ափերը եւ Նոր Զելանդիա կղզիները։ Արի տեսնենք, թե էլ ինչ է նա արել։ Ջեյմս Կուկը շուրջ 10 տարվա ընթացքում կատարել է 3 շուրջերկրյա ճանապարհորդություն։ Երկրորդ ճանապարհորդության նպատակն էր գտնել հարավային անծանոթ ցամաքը։ Այս արշավանքի ժամանակ խաղաղ օվկիանոսում հայտնաբերվեցին բազմաթիվ կղզիներ եւ կղզիախմբեր, սակայն որոնված ցամաքը այդպես էլ չգտնվեց։ Շուտով կազմակերպվում է շուրջերկրյա երրորդ ճանապարհորդությունը։ Այն ավարտվում է հավայան կղզիների հայտնաբերմամբ, որտեղ էլ ցավոք սրտի Կուկը սպանվում է տեղաբնակների կողմից։ Անգլիայում մեծ ափսոսանքով են ընդունում հայտնի ծովագնացի եւ ճանապարհորդի մահը։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչու էին մարդիկ նավարկում, գտնում նոր ցամաքներ, ցավոք սրտի նաեւ սպանվում այդ որոնումների ճանապարհին։ Այս ճանապարհորդությունների շնորհիվ ընդլայնվում էին մարդկանց ճանաչողության սահմանները։
բացահայտվում էին նոր մշակույթներ և տարբեր ազգություններ։ Մարդիկ ծանոթանում էին բուսական և կենդանական աշխարի բազմազանությանը։ Այսպիսով, արի կրկնենք։ Առաջին շուրջերկրյա ճանապարհորդությունը կատարել է Ֆերնան Մագելանը։ Նրանից հետո երկրորդը աշխարի շուրջ պտտվել է Ֆրանսիս Դրեյկը, իսկ երրորդը, ով 18-րդ դարի ամենահայտնի ծովագնաց ճանապարհորդն էր, Ջեյմս Կուկը։ Իսկ հիմա արի միասին փորձենք։ Ո՞վ է քո սիրելի ճանապարհորդը, մտածիր։ Ինչու՞։ Փորձիր նկարագրել և պատմել նրա անցած ուղին։ Ինչ հայտնագործություններ է նա կատարել։ Այս դասին այսքանը։ Շնորհակալություն, սիրելի աշակերտներ։ Հուսով եմ, ձեզ դուր եկան աշխարհի շուրջը մեր կատարած շուրջերկրյա ճանապարհորդությունները և դուք անպայման կհիշեք ու նաև դրա մասին կպատմեք ձեր մտերիմներին։ Շնորհակալություն։